Հայ Էկոնոմ բանկը եւ Սևծովյան առևտրի եւ զարգացման բանկը ստորագրել են 20 միլիոն ԱՄՆ դոլարի վարկային նոր համաձայնագիր, խորացնելով իրենց բազմամյա համագործակցությունը։ Ներգրավված միջոցները ուղղվելու են Հայաստանում ՓՄԶ-ների զարգացմանը եւ նրանց գործունեության ընդլայնմանը։ Այս ռեսուրսը ավելին է, քան պարզապես ֆինանսական գործիք։ Այն ռազմավարական ներդրում է Հայաստանի տնտեսական ապագայում։ Հնարավորություն տալով Հայ Էկոնոմ բանկին ընդլայնել ՓՄԶ-ների վարկավորումը, մենք օգնում ենք տեղական բիզնեսին զարգանալ ամուր հիմքերի վրա, խթանելով նորարարությունը, աջակցելով աշխատատեղերի ստեղծմանը եւ ամրապնդելով երկարաժամկետ տնտեսական դիմակայունությունը, նշել է ՍЦԱԶԲ նախագահ Սերհատ Քյոքսալը, հավելելով, որ այս նախաձեռնությունը ընդգծում է ավելի դինամիկ եւ ներառական տնտեսություն կերտելու ընդհանուր հանձնառությունը։ Հայ Էկոնոմ բանկի գործադիր տնօրեն Արտակ Առաքելյանը նշել է. «Մեր շնորհակալությունն ենք հայտնում Հայ Էկոնոմ բանկի եւ ՍЦԱԶԲ-ի միջեւ ձևավորված ռազմավարական համագործակցության համար։ Այս հինգերորդ համաձայնագիրը Հայ Էկոնոմ բանկին թույլ կտա բավականին մարտահրավերային ժամանակաշրջանում ՓՄԶ-ներին տրամադրել երկարաժամկետ ֆինանսավորում մրցակցային պայմաններով։ Մենք երախտագիտությամբ ենք հիշում անցյալ տարի Երևանում ՍЦԱԶԲ-ի կողմից կազմակերպված «Խթանելով տարածաշրջանային առաջընթացը» խորագրով բիզնես համաժողովը եւ դրա շրջանակում ստորագրված նախորդ վարկային համաձայնագիրը։ Հայ Էկոնոմ բանկի եւ ՍЦԱԶԲ-ի համագործակցությունը սկսվել է 2007-ին։ Մինչ օրս հինգ վարկային համաձայնագիր է կնքվել, ընդհանուր 60 միլիոն ԱՄՆ դոլար ծավալով»։